Yandex-ի էն հերթական խելացի գաղափարի մասին, որ կոչվում է երաշխավորված եկամուտ կամ բոնուս։ Ուրեմն համակարգը քեզ ոգևորում է։ Արա ասենք 40 պատվեր էսօր ու ստացիր հավելավճար։ Դու էլ առավոտ շուտ դուրս ես գալիս, անդադար քշում ես, տանում ես ամենաէժան ու անիմաստ պատվերները, մենակ թե քանակ լրացնես։ Հավաքում ես 38, 39 պատվեր, ու հենց մնում ա ընդամենը մեկ հատիկ պատվեր, որ բոնուսդ ստանաս։ Ծրագիրը քարանում ա։ Պահանջարկը կա, քաղաքը վառվում ա, բայց դու կանգնած ես, ու ժամերով քեզ պատվեր չի գալիս։ Կամ էլ եթե գալիս ա, էնպիսի մի հեռու գյուղ ա տանում, որ հաստատ ժամանակի մեջ չես տեղավորվելու ու բոնուսդ վառվելու ա։ Ինչի՞։ Որովհետև ալգորիթմը հատուկ սարքած ա անենց, որ էդ խոստացված փողը հանկարծ քեզ չտան։ Իրենք քեզ ստիպեցին ամբողջ օրը իրենց պլանը կատարել, սպասարկել բոլորին, իսկ վերջնագծին քեզ գցեցին։ Էդ ձեր բոնուսը ուղղակի խայծ ա, վարորդին անվերջ ու էժան վազեցնելու համար։